Michael Mosbacher. Շնորհակալություն։ Michael Mosbacher, Telegraph-ից։ Անվտանգության ձեր ներկայիս համակարգը արդյունավետ չի եղել, հավաքական անվտանգության պայմանագիրը չի օգնել Հայաստանին Ադրբեջանի հետ վերջին հակամարտության ժամանակ։ Ինչ եք կարծում, ինչպես այդ հարաբերությունը շարունակվելու և հապկում անտամակցությունը ինչ օգուտ է բերում Հայաստանին և ռուսական ռազմաբազաների ապագան ձեր երկրում, ինչպիսին է լինելու։ Գիտեք, մենք տարածաշրջանային անվտանգության հետ կապված խնդիրները մենք պատկերացնում ենք հասցեագրել խաղության գործընթացի շրջանակում։ Այն որում շատ կարևոր է ընդգծել, որ հիմա խաղության գործընթացը ինքը միայն խաղության պայմանագրի շուրջ աշխատանքը չէ, որը արվում է։ Շատ կարևոր է արձանագրել, որ մենք հիմա սահմանազատման գործընթացի գործնական փուլ ենք մտել, որը չափազանց կարևոր է, այդ թվում անվտանգային ռիսկերը նվազեցնելու տեսակետից, և մենք պետք է գնանք այս ճանապարհով։ Ինչ վերաբերվում է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, այդտեղ ֆունդամենտալ խնդիր է առաջացել, որովհետև տեսեք, ըստ էության մենք նույնիսկ Ադրբեջանի հետ կարողացել ենք սկզբունքային համաձայնություն ձեռք բերել հետևյալի մասին, որ մենք միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում ենք 1991 թվականի Ալմատի հռչակագրի հիման վրա, և 1991 թվականի Ալմատի հռչակագիրը վերցվում է որպես քաղաքական հենք սահմանազատման գործընթացի համար։ Ես ուզում եմ մենք արձանագրենք, ինչ է սա նշանակում գործականում։ 1991 թվականի Ալմատի հռչակագիրը մեր քննարկող հարցերի տեսակետից ունի երկու շատ կարևոր արձանագրում։ Առաջինը, որ խորհրդային միությունը դադարում է գոյություն ունենալ, և դա պայմանավորվել են նախկին խորհրդային միության 12 հանրապետությունները, այսինքն բոլոր հանրապետությունները, բացառությամբ մերձ բալթյան երկրների, որոնք այդ պահին արդեն անկախացել էին, և նախկին խորհրդային հանրապետությունների միջև արձանագրված վարչական սահմանները վեր են ածվում պետական սահմանի։ Այսինքն մենք հիմա հստակ գիտենք Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանները որտեղով են անցնում, և շատ կարևոր է, որ սա նաև այն, որ մենք Ալմատի հռչակագիրը վերցնում ենք որպես սահմանազատման գործընթացի քաղաքական հիմք, սա նաև կարևոր բան է նշանակում, որ մենք Հայաստանի և Ադրբեջանի միջև նոր սահման պետք է չգծենք, մենք ընդամենը պետք է գետնի վրա վերարտադրենք այն սահմանները, որոնք գոյություն են ունեցել խորհրդային միության փլուզման պահին և ունեցել են խորհրդային միության սահմաններում դե յուրե իրավական հիմք։ Հիմա ինչ կապ ունի այս ամեն ինչը ՀԱՊԿ-ի հետ։ Իսկ կապը շատ ուղղակի է, որ ահա Ալմատի հռչակագրով արձանագրված, ադմինիստրատիվ սահմաններով արձանագրված սահմանները նաև հավաքական անվտանգության պատասխանատվության կազմակերպության պատասխանատվության գոտի են։ Ինչ է դա նշանակում? Որ եթե այդ սահմանը խախտվում է, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անվտանգային մեխանիզմը պետք է գործարկվեն։ Հիմա մեր ինչ խնդիր է առաջացել մեր և ՀԱՊԿ-ի հարաբերությունները։ Իսկ խնդիրը հետևյալն է, երբ որ այդ սահմանները խախտվել են 2021 թվականի մայիսին, 2021 թվականի նոյեմբերին, 2022 թվականի սեպտեմբերին, և Հայաստանը սահմանված կարգով ձեռնարկել է ճգնաժամային իրավիճակներում հավաքական անվտանգության պայմանագրի արձագանքի մեխանիզմներ, այդ մեխանիզմները չեն գործարկվել այն պատճառաբանությամբ, որ սահմանները դելիմիտացված չեն։ Եվ Ռուսաստանի Դաշնությունից էլ այս վերջերս նման հայտարարություն է հնչում, որ այն, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը չի գործարկվել այդ պահին, որովհետև այդտեղ դելիմիտացված սահման չկա կամ սահման չկա,
Բայց մեր գործընկերները չեն արձանագրել մի կարևոր բան. Եթե այդտեղ դելիմիտացված սահման չկա, եթե այդտեղ դա նշանակում է արդյոք, որ չկա նաև հավաքական անվտանգության պատասխանատվության կազմակերպության պատասխանատվության գոտի։ Որովհետև սահմանը կա, եւ բոլորը գիտեն այդ սահմանի տեղը։ Ըստ էության նրանք ասում են, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտի Հայաստանի Հանրապետությունում իրենք չեն կարող ցույց տալ։ Սա կներեք նշանակում է, որ իրենք ասում են, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ըստ էության չկա, որովհետև դելիմիտացված չի նաև օրինակ սահմանը Ռուսաստանի և Ճապոնիայի միջև։ Եթե կներեք, ես գիտեմ, որ մեր գործընկերները նման մտադրություն չունեն, բայց եթե հանկարծ այդպիսի իրադրություն լինի, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, ասենք, որ Ռուսաստանը երկրների հետ ունի չդելիմիտացված սահմաններ, եթե հանկարծ այդպիսի իրադրություն լինի, որ որևէ երկրի զորք մուտք գործի Ռուսաստանի Դաշնության տարածք չդելիմիտացված սահմանով, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը նշանակում է չպետք է որևէ կերպ արձագանքի։ Դա էլ իր հերթին նշանակում է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն չկա որպես մեխանիզմ, որի վրա անդամ երկրները, Ռուսաստանը, Հայաստանը, մյուս երկրները կարող են հույս դնել։ Եվ մեր հարցը հետևյալն է, եթե մենք հույսը դնում ենք մի կազմակերպության վրա, որի վրա չարժի հույս դնել, որովհետև սկզբունքորեն չի կարելի այդ կազմակերպության վրա հույս դնել, եւ ոչ միայն մենք, այլև մյուսները չեն կարող այդ կազմակերպության վրա հույս դնել, եւ սա հիմնավորվում է կազմակերպության արձագանքով եւ անդամ որոշ երկրների հայտարարություններով, մեր հանրությունը մեզ ասում է՝ դուք ինչի եք շարունակում մնալ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ։ Եվ եթե անկեղծ ասեմ, ես այդ հարցի պատասխանը չունեմ։ Thank you, Prime Minister. James Price. James Price Institute գիտավելուցական կենտրոնից։ Ինչ եք կարծում, ադրբեջանցիները կամ անգամ ռուսները ինչ կանով են անկեղծ հարաբերությունների նորմալացման գնալու իրենց ցանկության մեջ, թե պարզապես հետագա շնամական կամ ագրեսիվ գործողության համար են ավելի շատ հող պատրաստում։ Տեսեք, երբ որ ես խոսում եմ հարաբերությունների դիվերսիֆիկացման մասին, և ասում է բոլորն են դիվերսիֆիկացնում հարաբերությունները, հիմա Ռուսաստանը նույնպես հարավային Կովկասում իր հարաբերությունները դիվերսիֆիկացնում է, եւ դա սկսել է մեզնից առաջ, եւ իմիջայլոց հապկի խնդիրը ծագել է այդտեղից, որովհետեւ հիմա հավաքական անվտանգության կազմակերպությունում Ռուսաստանի եւ կազմակերպության դիրքերից եւ ընդհանրապես և բավականին վաղուց դա ընդ որում նաև պատերազմից առաջ 2020 թվականի Ռուսաստանը հավասարահեր քաղաքականություն է վարում Ադրբեջանի և Հայաստանի միջև։ Եվ ուզում եմ արձանագրել, որ իրականում մեր տարածաշրջանում հարաբերությունների դիվերսիֆիկացման քաղաքականությունը մեկնարկել է Ռուսաստանի Դաշնության կողմից։ Որովհետև եթե օրինակ 2000 եւ դա կոնկրետ թվական էլ ունի մեր մեջ ասած, եթե միջև 2012-13 թվականը Ռուսաստանի քաղաքականությունն այն էր, որ հարավային Կովկասում Հայաստանը Ռուսաստանի Դաշնության դաշնակիցն է, Ադրբեջանը գործընկերն է, 2000 ընդ որում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակում, որի ամբողջ իմաստը պետք է լիներ այն, որ հավաքական անվտանգության պայմանագիրը ինչ որ առումով, ոչ թե ինչ որ առումով, այլ շատ կոնկրետ երաշխավորում է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։
Բայց 2013 թվականին Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև մի քանի միլիարդ դոլարի զենքի ձեռքբերման պայմանագիր ստորագրվեց։ Եվ սա ընկետն է, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը սկսեց դիվերսիֆիկացնել հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Եվ ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ 2022 թվականի փետրվարի 21-ին կամ 22-ին Ռուսաստանը եւ Ադրբեջանը իրար հետ ռազմավարական գործընկերության հայտարարություն հռչակագիր ստորագրեցին։ Եվ ըստ էության հենց այդ հռչակագրի մեջ նաև արձանագրվում է քաղաքականությունների համաձայնեցման անհրաժեշտությունը եւ դա հրապարակային փաստաթուղթ է եւ ըստ ամենայնի կարելի արձանագրել, որ այնինչ հռչակվել է երկրների կողմից համագործակցության անվտանգային ոլորտում քաղաքականությունների շուրջ խորհրդակցություններ եւ այլն դա գործնականում տեղի է ունենում, հակառակ դեպքում այդ հռչակագիրը իմաստ չեր ունենա, այսինքն ինչի են ստորագրել այդ երկրները այդ հռչակագիրը, եթե պիտի չիրականացնեն։ Մանավանդ այն պայմաններում, երբ որ արդեն դրանից առաջ այդ հռչակագրի ստորագրումից առաջ առնվազն երկու դրվագով հստակ արձանագրվել էր հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պարտավորությունների չկատարումը Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Եվ մենք այս վերջերս շատ հետաքրքիր արձանագրում էր արվել, որ երբ որ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերները ասում են, որ իրենք առաջարկել են հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խաղապահներ ուղարկել Հայաստան-Ադրբեջան սահմանին։ Սա կներեք, բայց հավաքական անվտանգության պայմանագրի ֆունկցիոնալը ոչնչացնող հայտարարություն է, որովհետև ինքը Հայաստանի, եթե պիտի գար, Հայաստան-Ադրբեջան սահման պիտի գար որպես Հայաստանի դաշնակից եւ ոչ թե որպես խաղապահ կամ խաղարար։ Ես նկատի ունեմ, տեսեք, շատ ասում են, որ Հայաստանը հապկի մասին էսպես ասեց, Հայաստանը հապկի մասից այնպես ասեց, Հայաստանը հապկում էս արեց, Հայաստանը հապկում այն արեց, բայց Հայաստանը հապկին ոչ մի բան չի արել, ինչ որ հապկին արել է, հապկը հենց ինքն է արել իր հայտարարությամբ, գործողություններով եւ անգործությամբ։ Եվ այս պայմաններում մենք չենք կարողակի ձևացնել, թե այդ ամեն ինչը չենք նկատում։ Եվ մենք այսօր գործնականում սառեցրել ենք մեր հարաբերությունները, մեր մասնակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում, եւ ինչպես տեսնում եմ, եթե չի հատել կազմակերպությունում մեր մասնակցության տակացման անհնարինության գիծը, բայց եթե այսպես շարունակվի, ես նկատի ունեմ այն քաղաքական դիրքորոշումները, որ արտահայտում են, ակնհայտ է, որ նաև այդ գիծը կհատվի։ Այսինքն առնվազն, եթե այսպես ասենք, վերամասնակցությունը հավաքական անվտանգության պայմանագրում կդառնա գործնականում անհնար։ Thank you, Prime Minister. Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Louis Baston-ը անունս։ Վերջերս գիրք եմ գրել հենց սահմանների մասին։ Ինձ հետաքրքրում է հետևյալը։ Տեղահանված անձանց խնդիրները, ովքեր նախկինում բնակվում էին Լեռնային Ղարաբաղում, ովքեր բնակություն են հաստատել Հայաստանի Հանրապետությունում, կարճաժամկետ քաղաքականությունը, որքան հասկանում եմ, հետևյալն է. օգնել կացարանի հարցում, կրթության հարցում, աշխատանքի հարցում եւ այլն, դա երկարաժամկետ ապագայի հետ կապված հարց է առաջ բերում այս մարդկանց պարագայում։ Դուք համարում եք արդյոք, որ վերադարձի իրավունքը տարածաշրջանում համապարփակ կարգավորման մաս է, թե այդ գլուխը փակված է եւ հայ հասարակությունը պետք է այսպես ներկայիս սահմաններով պարփակված շարունակի աճել եւ զարգանալ Լեռնային Ղարաբաղի նախին բնակիչներն էլ այստեղ Հայաստանի հասարակությունում։ Գիտեք, մեր քաղաքականությունը հետեւյալն է, որ եթե Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերը եւ եղբայրները իրատեսորեն Լեռնային Ղարաբաղ վերադառնալու հնարավորություն
կամ ցանկություն չունենան, մենք ամեն ինչ անենք, որպեսզի նրանք մնան Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ես նաև ուզում եմ ձեզ ասել, որ ես վերջերս մարզային այցելություններից մեկում, մեկի ընթացքում ինձ մոտեցավ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված Միկին եւ ինձ հարց տվեց, ասաց, որքանով է իրատեսական, որ մենք Լեռնային Ղարաբաղ վերադառնալու հնարավորություն կունենանք։ Ասաց, խնդրում եմ ինձ ուղիղ եւ անկեղծ պատասխանեք։ Ես նրան ասի, ես ձեզ կպատասխանեմ ուղիղ եւ անկեղծ, ես այս ստեղծված իրավիճակում եւ այն ընկալումները, որոնք գոյություն ունեն մեր տարածաշրջանում, եւ այն ընկալումները, որ գոյություն ունեն Ադրբեջանում, եւ այն ընկալումները, որ գոյություն ունեն Լեռնային Ղարաբաղի հայերի շրջանում, այդ ընկալումների պայմաններում ես դա իրատեսական չեմ համարում, ես ասի չեմ կարող ես ձեզ խաբել։ Որովհետեւ եթե դա իրատեսական լիներ, Լեռնային Ղարաբաղի տեղահանումը տեղի չեր ունենա։ Բայց նաեւ պետք է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը փորձել է ամեն ինչ անել, ընդ որում ամենավերջին օրերին, սեպտեմբերյան 2023 թվականի, մեզ մեղադրում էին, որ իբր, իհարկե այդպիսի բան չկար, բայց շատ կարևոր էր նաև, որ Լեռնային Ղարաբաղում այդ պահին գործող նաև իշխանությունների որոշ շրջանակներ մեզ մեղադրում էին նրանում, որ Հայաստանի կառավարությունը թույլ չի տալիս, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը փրկվի եւ տեղափոխվի Հայաստանի Հանրապետություն։ Մենք մեր մտածածը այն ժամանակ հետեւյալն էր, որ մենք ուզում էինք ամեն ինչ անել, որպեսզի պայմաններ ստեղծենք մեր մասով, որովհետեւ հասկանալի է, որ դա ամբողջությամբ մեր որոշումների տիրույթում չէ, որպեսզի անենք հնարավորը, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի բռնիկ տեղահանումը եւ էթնիկ զտումը տեղի չունենա։ Բայց մեր ջանքերը արդյունք չտվեցին։ Եվ ընդհակառակը, ակնհայտորեն կային ուժեր, որ այդ պայմաններում Հայաստանի Հանրապետությանը ուզում էին ներքաշել պատերազմի մեջ հեռուն գնացող նպատակներով։ Ես ձեզ մի բան ասեմ, ես ասացի նախորդ հարցերի մի պատասխան, Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում պատերազմ վարել Լեռնային Ղարաբաղի համար։ Ես ասացի, որ Հայաստանի Հանրապետությունը 29843 քառակուսի կիլոմետր տարածքից դուրս, կամ ավելի ճիշտ սեփական միջազգայինորեն ճանաչված սահմաններից դուրս որևէ հավակնություն չունի։ Եվ մենք հույս ունենք, որ սահմանազատման գործընթացում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը կվերականգնվի, և իմիջիայլոց մեզ, ես կարծում եմ, որ սահմանազատման գործընթացում մենք ցույց ենք տվել արդեն իսկ այսօր կայացվող որոշումներով, մենք ցույց ենք տվել մեր անկեղծությունը։ Որպեսզի, որովհետև մենք նաև հետևյալն ենք արել, որ մենք արձանագրել ենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պատրաստ է իր իրավասության շրջանակներում քայլեր ձեռնարկել, որպեսզի ադրբեջանական այն գյուղերում, մասնավորապես 4 գյուղերի մասին է, Ղզլ Հաջրլի, Խեյրեմլի, Աշաղը Ասկիպարա և Բաղանի Սայրը, որ այդ գյուղերում, որտեղ հիմա մարդիկ չեն ապրում, այդտեղ մարդկանց կյանքը հնարավոր դառնա, ապրելը հնարավոր դառնա, բայց մենք նաև արձանագրում ենք, որ այդ նույն պրոցեսի արդյունքում պետք է նույնքան հնարավոր դառնա մարդկանց կյանքը առանց ստրեսների Հայաստանի Հանրապետության Բաղանիս, Ոսկեպար, Գիրանց, Բերքաբեր գյուղերում, որ մարդիկ իրենց տներում ապրեն, ընտանիքներ ձևավորեն, երեխաներ ունենան առանց անվտանգային մտավախությունների։ Բայց ահա այս ընկետնա,
որի շուրջ Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունները պետք է տեսական խաղաղության օրակարգը կարողանան վերացնել կոնկրետ խաղաղ իրականության։ Եվ ճիշտ է, այս հատվածում մենք տեղային խնդիր ենք, տեղային հարցի շուրջ ենք պայմանավորվել։ Բայց այս տեղային հարցի շուրջ պայմանավորվածությունների իրագործման որակը ավելացնելու կամ նվազեցնելու է հավատը խաղաղության օրակարգի եւ խաղաղության հնարավորության նկատմամբ։ Եվ ես հավատում եմ, որ ավելացնելու է հավատը խաղաղության նկատմամբ եւ Հայաստանի հանրության եւ Ադրբեջանի հանրության շրջանում եւ ի վերջո նաեւ վստահության որոշակի պաշար է կուտակելու, որ եկեք արձանագրենք, որ խոր անվստահություն կա։ Եվ ես նաև էլի ուզում եմ գնահատանքի խոսքեր ասել, սահմանազատման եւ սահմանազատման հարցերով հանձնաժողովների անդամների եւ երկու համանախագահների կատարած աշխատանքին, որոնք փորձում են մոլեկուլ առ մոլեկուլ վստահություն կառուցել, որին խնամքով վերաբերվելու դեպքում դա կարող է զարգանալ, խնամքով չվերաբերվելու դեպքում դա կարող է փլուզվել։ Այդ հանձնաժողովները ղեկավարում են Հայաստանի կողմից փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, Ադրբեջանի կողմից փոխվարչապետ Շահին Մուստաֆայևը։